Ողջույն բարեկամներ, ուրեմն ձեզ եմ ներկայացնում մեր մոտ էժան կահույքը ինչպիսին ա լինում։ Ուրեմն մեր մոտ էժան կահույքը նույնն էլի այս մատերիալով ա իրա հատակի մասը, դարակների բանը, ինքը նախատեսված ա, ասենք օրինակ այս ուղղորդիչը 35 տոլի 40 կիլո տենց բանը դինամիկ օգտագործման համար, այս քարը 24 կիլո է, դե մի 5-6 կիլո հաշվեք բանն ա, ինքն ա, այս օվշի դարակն ա, նու 30 հիմա ներկա պահին սա պահում ա, բայց եթե այս ուղղորդիչը էլի լիներ, բայց եթե դարակի տակը նորմալ կորպուս դրած չլինի, նորմալ ասենք այս մատերիալից չլինի, ինքը չի կարա պահի։ Ասենք էժան ասվածը շատ ա շուկայի մեջ ասում ա էժան կահույք, էժան կահույք, բայց տակը ասենք DVP ա դնում, ես DVP չեմ դնում։ Էս մատերիալն եմ դնում։